Իրանի արտաքին քաղաքականությունում աճի ճանաբար ավելի կարևորվում կենտրոնական ասիայի պետությունների հետ կապերի զարգացումն ու այդ տարածաշրջանի անվտանգությունը, եթե թյուրքալեզու պետությունների հետ հարաբերությունների օրակարգում շեշտադրվում է հաղորդակցությունների, արևտրի, գազի տարանցման բաղադրիչը, ապա Իրանախոս Տաջիկստանի հետ Թեհրանը ռազմական համագործակցության ճանապարհով է գնում։ Մայիսի 16-ին կայացած Իրանի զինված ուժերի շտաբի պետ Մոհամադ Բաղերիայիցը հապկի անդամ Տաջիկստան, որի շրջանակերոմնահանդիպեց դեպի քիպաշպանցի նախարարին ինչպես նաև նախագահ Մամուլի Ռախմոնին բոլոր հանդիպումներում էլ ընդգծվել է երկու պետությունների միջև աշխվական ոլորտում համագործակցության զարգացման հարցը սակայն այսի ամենակարևոր իրադարձությունը թերևս այն էր որ Իրանը օկտագորցելով ռազմարտու նաբերությունը ունեցած իր ներուժը Տաջիկստանում հիմնել է աննոթացու դրժող սարկերի արտադրություն խոսքե կնում Աբաբիդ երկու կոչվող դրոների մասին գեներալ Բաղերին գործրանի բաժան ժամանակ նշել է որ Իրանը բավարարելով ներքին ռազմական կարիքները կարող է դրան կարտահանել դաշնակից եւ բարեկամական երկրներ նպաստելով տեղում անվտանգության եւ խաղաղության հաստատմանը նա վստահեցրել է որ շուտով Տաջիկստանի հետ հարաբերությունները կնդգրկեն պաշտպանական ոլորտի բոլոր բաղադրիչները ընդգծելով ռազմական տեխնիկայի արտահանման ինչպես նաեւ ապակայում համատեղ զորավարժությունների անցկացման մասին իրանական լրատվամիջոցները լայնորեն լուսաբանել են միջին 아սիական այդ երկրում դրոների արտադրության ծրագիրը նշելով որ առաջին անգամն է երբ իրանը պաշտոնական Պայս ռազմական արդյունավետությունը է սկսում արտդրկրում։ Ababil Աբ երկու դրոնները Իրանի առաջին անօթաչուներիից են, որոնք նախնական շրջանում 2000-ականերին ունեին միայն հետախուզական հնարավորություններ, որից հետո ունեն դրանք նաև հարվածային դարձան եւ հասանելի են Իրանի բոլոր զինվաճույերում։ Իրանի զինվաճույերի մամուլի խոսնակ Abolfazl Chekarji նշել է, որ Տաջիկստանում անօթաչուների արդյունավետության գործարանը միտված է լինելու միայն հետախուզական դրոների առայի, ստեղծմանը, ակնարկելով, որ հետախուզական բնույթի անօթաչուների ստանման գործում թե Իրանը ներկայում համաձայնություններ ունի ոչ այլ երկրների հետ իրանցի պաշտոնյան ակնարկելով Աֆغانստան ավելացրել ավել է որ Տաջիկստանում ձեռքբերված կարևոր համաձայնություններից մեկը վերաբերել է այդ երկրում եւ դրա շուրջ Ահաբեկչության եւ ապօրինի թմբրամիջոցների շրջանառության դեմ պայքարին որն ավելի հրատապ է դարձել ԱՄՆ-ի կողմից Կենտրոնական Ասիայում դրա նպաստող քայլերի հետևանքով Իրանում խոսելով Կենտրոնական Ասիայի մասին շատ են կարևորում նաեւ Աֆغانստանը որի հետ հարաբերությունները Թալիբների իշխանության գալու հետո parvera բարսրվում են առաջին հերթին թեյանը անհանգստացած է նրա անվտանգային խնդիրներով եւ վերջերս արձանագրվել են անգամ իրանական բեռնատարների վրա հարձակումներ սակայն ի՞նչ է այլ հարցերի իրանի համար զգայուն է afghansի փախստակաների հարցը որը վերջերս երկու պետությունների միջև լարվածությունները առաջ բերել բանալին է որ տարբեր աղբյուրներով տարածվել են տեղեկություններ այն մասին թե afghansի փախստականները հետապնդումների եւ քաղաքման են ենթարկվում իրանո որից հետո քաբուլում եւ հերաթում իրանի դեսպանատան եւ հիպատ սցան ուղությամբ քարեր են դվել։ Իրան այդ ժամանակ հնարավորինս կոշտ էր արձագանքել դեպքերին, ժամանակավորապես փակելով իր դիվանագիտական հաստատությունների աշխատանքները, ըստ ԱԳՆ մամուլի խոսնակ Սեյիդ Խաթիբզադեի, նման ակցիաները հարևան երկրի կողմից նախապես կազմակերպված էին եւ Աֆղանստանում Իրանի դեմ ապելություն է ծերմանվում։ Աստ Թեհրանի Իրանը չնայած տնտեսական դժվարություներին, ապաստան է տվել Աֆղանստանի շուրջ 5 միլիոն քաղաքացու եւ մոտ 40 տարվա ընթացքում հավասար իրավունքները տրամադրել Իրանի այլք ակացիների հետ նմանությամբ Իրանում ազգային անվտանգության խնդիրեն համարում նաև ջրային աշխարհների օգտագործումը, որի շուրջ քննարկումները չեն դադարում, ավելին այդ հարցում լարվածությունը նկատվում Թուրքիեի դարաբերություներում։ Իրանը մեղադրում է Թուրքական կողմին Արաք Սեյֆտիգրիզ գետի վրա ամբարտակներ կառուցելու մեջ, ինչը սթեյրանի ոչ միայն վնաս է հասցնում շրջակա միջավայրին, այլև սահմանափակում է ջրի հոսքը Իրաք և Իրան։ Ամբարտակների կառուցումը անթույլատրելի է համարել ԱԳՆ ղեկավար Հոսեին Ամիր Աբդุลլահյանը, նշելով որ այդ հարց գործընկերների հետ հանդիպումների ժամանակ սակայն այդ մեգադրանքներն անկարանչի ընդունում ակնարկելով թե դրանք անհիմն են անկարանը կարծում է որ Իրանում ջրիսակավությունը պայմանավորված է ջրային աշխարհները անարჩինավետ կառավարելով եւ թե Իրանը միտումնավոր է այդ հարցը բարձրացնում շեղելով հանրության ուշադրությունը Թուրքիա ԱԳՆ մամուլի խոսնակ Թանջու Բիլկիչը հայտնելեր թե Իրանում երաշտը պայմանավորված է ոչ թե թուրքական իշխանությունների գործողություններով այլ եւ բնակլիմայական օբյեկտիվ վիճողություններով եւ որ Թուրքիան բացի ռացիոնալ քնարկ Համաժ՝ Իրանում հաջախ տեղի ունեցող երաշների եւ ջրի սակավության մասին են խոսում նաեւ պետական գերատեսչությունից։ Իրանի էներգետիկայի նախարարության ֆորցագետներից մեկի խոսքերով Իրանի տարբեր մարզերում ջրամբարներում պահվող ջրի ծախարները նվազել են 30-ից 40%ով։ Մտահոգություններ են հնչում այն մասին, որ քնդիրն է անկանորեն զգացնել է տալու հատկապես շոկ ժամանակ, որից հիմնավորապես դժվելույ է գյուղատնտեսական աշխատանքը, ուսակրաւ է որ նախորդ տարի Իրանի Խուզեստան անգում ծերեն առել ժողթական դժ հույթներ եւ ցուցերի ժամանակ իրանցիները բարձաձայնում էին հենց ջրի սակավության հարցը